Եվ հուսով ենք, որ առաջկա ձևավորվելիք ազգային ժողովում կընդգրկվեն քաղաքապարական ուժեր եւ քաղաքապարագիր անհատներ։ Ձեր մասնակցության մասով ինչ կասեք, նախկինում դուք վստահություն չէիք ունենում ընտրությունների ընթացքի արդյունքների վերաբերյալ կեղծիքներով էիք համարում, ներկայումս փոխվել է իշխանությունը եւ այլ ընտրություններ են խոստանում, դուք որևէ ձևով մասնակցություն ունենալու եք։ Անշուշտ, այժմ ստեղծված է աննախադեպ հնարավորություն մեր երկրներ կազմակերպելու արդար, ազատ, թափանցիկ ընտրություններ, եւ մենք այսօրվանից իսկ պատրաստվում ենք այդ ընտրություններին։ Պարոն Ստեփանյան, հաշվի առնելով, որ նոր կառավարությունը առաջարկներ է անում իջեցնել, հա, անցողիկ շեմը մինչև 4% անհատ կուսակցությունների համար դաշինքների առաջ առաջկա օրերին մենք մեր, այսպես ասած, դրական օրենսգրքի հետ կապված փոփոխությունների առաջարկությունները հանրությանը կծանոթացնենք։ Մենք արդեն ունենք մեր ներկայացուցիչը սպասվելիք քննարկումներին մասնակցելու նպատակով, ինչև ամփոփելով խոսքս նորից կրկնեմ մեր ժողովրդին, մեր սիրելի ժողովրդին դեղեկացնելու, որ մենք, այսինքն հիմնադիր խորհրդարան եւ սասնա ծրերը, այսօրվանից իսկ պատրաստում են սպասվելիք ազատ, արդար, տապանցիկ ընտրություններ։ Ձևաչափը որոշվի առաջկա ժամանակներում, անշուշտ մենք ավելի կորզնական քայլեր կձեռնարկենք, երբ բոլոր տղաները լինեն ազատության մեջ։ Դուք աջակցելու եք քաղաքացիական պայմանագրին, իդեմս վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պիտի որոշենք դագավին ինչ ձևաչափով ենք մասնակցելու։ Դագավին քննարկումները երկար շարքի գարիք ունենք։ Երբ է ցանկանում հիմնադիր խորհրդարանը, ուրեմն նորից եմ գրգնում, ցեվաչափը, թե ինչպիսին է լինելու մասնակցության մեր, պետք է քննարկվի եւ որոշվի։ Ագավին որոշված չէ։ Ընտրություններ միայնա գնալ հաղորդանակատրության թե դաշինքներ կան, տարբեր վերսիաներ կան, բայց ինչպես ասացի, այսօր մեր անելիքի նախապատվությունը օր առաջ տղաների ազատության մեջ տեսնելու աշխատանքն է, որին անսամբ ես լծված եմ։ Բայց տեսնում եք, դիտարկում եք այդ տարբերակը աջակցել Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագրին ընդդրություններին։ Ինչպես ասացի, դակավի պիտի որոշվի ցեվաչափը, պիտի քննարկվի։ Դիտարկվում է այդ տարբերակը։ Բոլոր տարբերակները պիտի դիտարկել։ Իսկ ինչ վերաբերում է գործող իշխանություններին, մենք նոր չէ որ հայտարարում ենք, բանդիցել հայտարարել ենք, աջակցել ենք շարժմանը, վարչապետի ընտրությունից հետո շնորհավորել ենք, ողջունել ենք եւ նեցուկ ենք կանգնել, այսօր էլ շարունակվում է նույն քաղաքականությունը։ Նշեցիք, որ պայքարել եք միջև վերջ, որ բոլորն էլ ազատ արձակվեն, այդ առումով որևէ հետևանքներ տեսնում եք, որ կարող է որոշ մարդիկ ամեն դեպքում դատապարտվեն եւ բանտում մնան։ Բոլորը պիտի լինեն ազատության մեջ, իսկ ինչ վերաբերում է դատականությանը, ինչպես ասել եմ նախորդ, առաջի շահագրգիր գողումը մենք ենք, որ լինի անաչար դատականություն եւ բոլորի համար բարձ լինի, թե ինչ է դեղի ունեցել։ Իսկ դղաների ազատության մեջ լինելը չի խանգարի երբեք դատականության։ Ես չեմ կարծում, որ մեր ժողովրդից որևէ մի հատված ցանկություն ունի, որ դղաները շարունակվեն փակված մնալ եւ այդպես փորձեն մասնակցել դատականության։ Դուք քաղաք բանտարկյալ եք համարում։ Նրանք ոչ միայն քաղաք բանտարկյալ են եղել, նրանք նաեւ ռազմակերի են եղել։ Սակայն այսօր մենք համապատար, այսպես ասած, հեղափոխությունից հետո, այսինքն ապրիլի 23-ից հետո, եթե նկատել եք, դղաները, այսինքն բանդում գտնվողները, նրանք հապճեպություն չեն դրսևորել օր առաջ ազատության մեջ գտնելու, նրանք, մենք, այսինքն այդ օրերին ես եւս գտնվել եմ բանդում, ըմբռնումով ենք մոտեցել գործող իշխանության ընդունած մարդավարությանը եւ չենք փորձել ավելոր ճնշումներ բանեցնել, առաքացնելու օր առաջ տղաների բոլորին դուրս գալու, վստահ լինելով, որ ուշ թե շուտ դա դեղի ունենալու։ Ներկայումս էլ հակասություններ չկան ու գործող իշխանության գնահատականների հետ կապված սասնածռերի բոլորին ազատ արձակվելու առումով։ Ինչպես բոլոր դեղյակ եք, պարոն վարչապետը առաջին օրն իսկ հայտարարել էր, որ մեր երկրում քաղաքանդարգյալներ բիդի չլինեն այլևս, բարձը թե ովքեր են քաղաքանդարգյալները։ Պարոն Սեփանյան, դուք ինչպես եք դա
նախկնատում իրավապահ մարմինների վերջին աշխատանքները, մասնավորապես բացատրումները այս կանով այսօր բավարարում ենք։ Շնորհակալություն։ Բայց ամեն դեպքում շնորհակալություն։ Ձեր ասացինը վերաբերում զոհված ոստիկանների հարազատները քննադատում են կալանքից ազատելու որոշումները, ձեր դիտարկումը ինչպիսին է սպանության մոտ։ Ուրեմն ինչպես այս մասին մի անգամ արի տեղել է ես խոսել եմ, որ զոհվածների բարական բոլորիս, այսպես ասած, գորուսն է, անդառնալի գորուսն է, բոլորիս ցավն է, և ես կարծում եմ, որ առաջկա օրերին բոլոր գողմերը հասկանելու են, որ բոլոր գողմերն էլ զոհ են եղել բռնադիրությանը, և հուսով եմ, որ մասնավորապես նաև զոհված ընտանիքների, զոհվածների բարակաները, ընտանիքները, հարազատները եւս շուտով այս կարծիքին կլինեն։ Ես անձնապես հույս ունեմ, անշուշտ այս ինչպես բարոն վարչապետներ ասել, պետք է երկխոսել, պետք է այս ուղղությամբ համերաշխության ուղղությամբ քայլեր կատարել, որին մենք եւս լծված ենք այս օրերին։ Իսկ Մամել Գրիգորյանի տանը հայկականով բավարարվում է, զարմանալի է։ Շնորհակալություն։ Սերժ Սարգսյանի եղբայր ընտանիքի անդամները մեղադրվում են ապօրինի հանդիպումին։ Ես դագավին պատրաստ չեմ բոլոր հարցերին պատասխանելու, հուսով եմ մի քանի շաբաթից ավելի երկար կարող ենք շփվել։ Շնորհակալություն։